Վարչապետ Նիկոլ Փաշինյանը փետրվարի 16-ին խորհրդակցություն է անցկացրել պետական եկամուտների կոմիտեի ղեկավար կազմի մասնակցությամբ, որը թերևս հնարավոր է գնահատել որպես ՊԵԿ ղեկավարությանը ցույց տված դեղին քարտ։ Բանն այն է, որ Նիկոլ Փաշինյանը խոսել է պետական եկամուտների կոմիտեի գործունեության փոփոխության մասին, ասելով, որ քաղաքացին պետք է տեսնի դրա շոշափելի դրսևորումները։ Շատ կարևոր է, որ հանրությունը տեսնի և զգա, որ պետական եկամուտների կոմիտեն անհաղորդ չէ իր հասցեին հնչող քննադատությունների վերաբերյալ, սկսած շարժուձևից, աշխատանքի ոճից, ընդհանուր բովանդակությունից և կեցվածքից, հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, ՊԵԿ ղեկավար Դավիթ Անանյանին ու ղեկավար կազմին հայտնելով, որ դա ընդունեն իբրև հանձնարարական։ Նիկոլ Փաշինյանը փաստացի նախազգուշացրել է Դավիթ Անանյանին ու ղեկավար կազմին, ինչը գուցե վերջին զգուշացումն է, հաշվի առնելով այն, որ ՊԵԿ գործունեության հետ կապված հանրային գնահատականը այնքան էլ բարձր չէ, կամ ամենևին համարժեք չէ այն իրողություններին ու պահանջներին, որ տրամաբանորեն բխում են Հայաստանում թավշյա հեղափոխության փաստից։ Կառավարության ծրագրի քննարկմանը Նիկոլ Փաշինյանն իհարկե բլիթ հյուրասիրեց Դավիթ Անանյանին ու ՊԵԿ ղեկավար կազմին, խոսելով այն մասին, որ շատ կարևոր էր պահել հարկահավաքության որոշակի մակարդակը և ՊԵԿ-ը լուծեց այդ խնդիրը։ Սակայն դրան փաստորեն հետևում է մտրակը, ինչը գուցե պայմանավորված է նաև օրերս մամուլում հայտնված սկանդալային հանգամանքով, որ ՊԵԿ ղեկավար կազմը մեքենայություն է կատարել 2018 թվականի բյուջեի կատարողականի առումով։ Պետական եկամուտների կոմիտեն Հայաստանում մշտապես եղել է իշխանության ամենաքննարկված և դիտարկվող կառույցներից մեկը։ Տարբեր պատճառներով և գործնականում մշտապես այդ համակարգը հանրությունն ընկալել է ոչ թե որպես պետական ծառայություն, այլ որպես հանրության բիզնեսի դեմ պետական հավակնության գործիք։ Հայաստանում թե հեղափոխության բերած դրական սպասումների, թե ընդհանրապես տնտեսական ներդրումային գրավչության համար հույժ կարևոր է ՊԵԿ այդ ընկալման փոփոխությունը։ Միևնույն ժամանակ, սակայն, առանցքային հարցերից մեկն այն է, թե արդյոք հնարավոր է ՊԵԿ-ի այդ օրինակ փոփոխություն չփոխելով այնտեղ գլուխները։ Սա իսկապես հիմնարար հարց է, քանի որ ՊԵԿ այսպես ասած ոչ հանրահաճ գործելավոճը այդ կառույցի աշխատակազմի գերակշռող մասի գլուխներում է, ղեկավար կազմից մինչև տեսուչներ։ Կամ պետք է բան փոխվի այդ գլուխներում, կամ պետք է փոխվեն այդ գլուխները։ Իսկ դրանք քիչ չեն։ Վարչապետի հետ խորհրդակցությանը ՊԵԿ ղեկավարները ներկայացրել են կոմիտեի գործառույթների և հարկային վարչարարության արդիականացմանը միտված նոր ծրագիրը։ Նշվել է, որ այն մշակվել է միջազգային փորձի հիման վրա։ Ծրագիրն իրականացվելու է «Մենք հավատում ենք մեր ապագային և վճարում ենք մեր հարկերը» կարգախոսի ներքո, ինչպես հայտնում է կառավարության պաշտոնական հաղորդագրությունը։ Ամբողջ հարցն այն է, թե արդյոք պետական եկամուտների կոմիտեի ղեկավարությունը անկեղծորեն հավատալու է իր կարգախոսին։ Նյութի աղբյուր, Լրագիր AM.